Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, սիրելի ընկերներ, հարգելի ուզողներ եւ չուզողներ, ես անգամ ուզում եմ հատուկ ընդգծել չուզողների հանգամանքը, որովհետեւ այս ավտոլայվը ի տարբերություն իմ նախորդ ավտոլայվերի իրավաբանական բովանդակություն չունի, հանրային հարցի է վերաբերվում, բայց ոչ իրավաբանական, ընկերոջս հետ հանդիպման եմ, ճանապարհին եմ, մինչև հասնեմ, ուզում եմ մի քանի խոսք ասել իմ նախորդ գրառման հետ կապված, որտեղ ես կոշտ քննադատում եմ Թաթա Կոչեցյալ նախկինում սիրված երգչին Գյումրիի համերգի համար, և հատկապես շատ կարևոր եմ համարում, որ ես ասեմ, խոսքս ուղղված էր նաև նրան, որ շատ ընդդիմադիր ընկերներ քննադատում էին այդ համերգը գյումրեցիների տեսանկյունից, այսինքն գյումրեցիներին էին մեղադրում, գյումրեցիներ ինչի էին գնացել այդ համերգի իման սենց, և նպատակը, երկրորդ նպատակը այն միտն արտահայտելն էր, որ այստեղ գյումրեցիներին մեղավոր անելը ճիշտ չեմ համարում, երկու պատճառով, պատճառ առաջին, իրականում բազմաթիվ տեղեկություններ են ստացվել, որ ուղղակի մարդկանց բերել, լցրել են այնտեղ, հատկապես Կողքի գյուղերից եւ նաեւ Երևանից, բազմամարդություն ցույց տալու նպատակով, եւ երկրորդ, առհասարակ, այսպես հասարակ մարդկանց մեղադրելը ճիշտ չի, հատկապես Գյումրիում, որտեղ որ ես այդ քաղաքը ճանաչում եմ որպես թասիբով մարդկանց քաղաք, և շատ ընկերներ ունեմ, և իմ համար ցավալի էր, որ հատուկ այս իշխանությունների կողմից կազմակերպած այս օպերացիայի արդյունքում գյումրեցիների նկատմամբ որոշ իմ մտերիմ մարդիկ, այսպես դիմադիր հայացքներ ունեցող, իմ կարծիքով անտեղի բացասական ինչ-որ տենց էմոցիաներ էին արտահայտում, երկրորդ նպատակն էլ գրառման դա էր։ Հիմա ուզում եւ ինչ տեղի ունեցավ, մի 3-4 ժամ ոչ մի ռեակցիա չկա, մեկ էլ մի անգամից այդ բաները միացա, այնպես ամառային արձակուրդում մեն իհարկե գտնվում, բայց երևի թե որոշ աշխատողներ մնացել են հերթապահ, մի անգամից այդ քարոշչական իրենց գործիքը միացավ, ասես չրթ մի անգամից էլի, եւ հիմնականում ֆեյքեր, բայց նաեւ ոչ ֆեյքեր, մի 3 քարոշչական թեզեր էին անընդհատ բամբարձիրովկա անում տարբեր տեղեր, առաջինը վերաբերում էր ինձ, դա այդպես 2018 թվականից, այ Ղարաբաղցի, այ Ղարաբաղցի, արցախցի չեն ասում, այն ժամանակ ասում են գնա քո Ղարաբաղը, հիմա այդպես չեն ասում, այդպես վիրավորական արտահայտություններ Ղարաբաղցիների հասցեին եւ այլն, որ որևէ քրեական ուրեմն գործի չի վերացվելու, քրեական վարույթի չի վերացվելու, այս ամենը գիտենք, այդ թշնամանքը ինձ ուղեցին, տես դու ես, որ նման արտահայտություններ անես, այ Ղարաբաղցի, դու խոսելու իրավունք չունեք, այդ ստանդարտ տեքստը, ես չգիտեմ, իրականում արցախցիներին, ես մեծ սիրով կլինեի արցախցի, բայց արցախցի չեմ, ոչ ծննդավայրով, ոչ արմատներով, բայց ինձ համարում եմ արցախցի ոգով, այսպես ինձ իրավունք եմ վերապահում մի քիչ արցախցի համարեմ, և դա ինձ այսպես բնականաբար ոչ միայն վիրավորական չի, այլև պատիվ է արցախցի լինելը, բայց երևի այնպես իրական արցախցիներին այդքան արցախցի ասած չկային, Ղարաբաղցի ասած չկային, քան ինձ են ասում, այդ մի քարոշչական թեզը մի կողմ թողնենք, երկրորդ քարոշչական թեզը վերաբերում է նրան, որ վերջապես մարդկանց դեմքին այսպես ուրախություն է եկել, դուք ինչի եք նախանձում, և երրորդը, բա մյուսների համերգները, բա ես ինչի համերգ է, ինչի համերգը, բա նրանց մասին ինչի ոչ մի բան չեք ասում, և այլն, այս 3 թեզերն են, հիմա ես ճիշտ համարեցի դրանց կարճ անդրադառնա, այս ճանապարհը շրջանցեմ, լավ, ուրեմն ես ճիշտ համարեցի երկրորդ և երրորդ թեզերին կարճ անդրադառնալ, երկրորդ թեզի մասով տեսեք, ստեղ խնդիրը միացյալ անդրադառնալ, ոչ թե առանձնացնեմ երկրորդը, երրորդը միացյալ անդրադառնալ, տեսեք, այստեղ խնդիրը ոչ թե ինքնին համերգն է, այլ այն, որ սա գործիք է քաղաքական դարձել, այսինքն ոչ թե սա համերգ է, որպես համերգ մի դիտեք, համերգի անվան տակ սա քաղաքական քարոշչական գործիք է, իշխող
խմբի կողմից, որը նպատակը հետապնդում, մի քանի նպատակ հետապնդում, նպատակ առաջին ցույց տալու, որ Հայաստանի ժողովուրդը նորմալ է, օքեյ է այս մահաբեր ընթացքի հետ, սա նորմալ է, տեսեք մարդիկ ոնց են ուրախան, ամեն ինչ նորմալ է, դրա համար հատուկ շատ մարդիկ են բերել, հատուկ այսպես Գյումրիի օրեր, իդեպ շնորհավորում եմ գյումրեցիներին Գյումրիի օրվա կապակցությամբ, մեր երկրորդ քաղաքը, մեր սիրելի Գյումրին։ Սա օգտագործեցին որպես առիթ ցույց տալու համար, որ մարդիկ տեսեք ոնց են ուրախանում, տեսեք, սա քաղաքական օրակարգի հարց է, իսկ այստեղ խնդիրը ինչի՞, որ մարդիկ համերգ են գնում, չէ, սա ցույց ցուցադրական քաղաքական հարց է։ Երկրորդ, անձամբ այդ համերգին մասնակցում էր վարչապետի պաշտոնս Վաղես Տողանձը, եւ ինքնին այդ համերգը նրա PR, այսպես PR կոմպոնենտ ուներ, մեծ PR, ավելի մեծ PR կոմպոնենտ ուներ, քան այսպես զուտ որպես համերգ, այսինքն համերգի, եթե արվեստ կարելի է համարել, չգիտեմ դա այսպես ինչքանով կարելի է համարել, բայց եթե արվեստ ենք համարում, դա դա եթե 10% ներ PR կոմպոնենտը 90%, այսինքն այստեղ խնդիրը ինչի՞, որ ինչի՞ են մարդիկ համերգ տալի, ինչի՞ են մարդիկ համերգ դնում։ Եթե մարդիկ երկիշներին է, բնականաբար պետք է համերգներ տան, դա բան չի, տենց ինքնին ես չեմ ինձ իրավունք վերապահում, բայց կոնկրետ այս համերգը, սա համերգ չէ, սա քաղաքական PR ակցիա էր, սա քաղաքական PR ակցիա էր ցույց տալու համար, որ հայ ժողովուրդը օքեյ է, ինչ ուզում եք արեք, ախպեր, գնացեք երկիրը ծվեն ծվեն տվեք, անվտանգությունը այսպես վիճակում չենք պատկերացնում ինչ ա լինելու, բոլորի հետ կրված, բոլորի հետ վիճած, ոչնչության դերում ենք միջազգային հարաբերություններին, բայց մարդիկ ուրախանում են, տեսեք էսա, եւ թաթան այն մարդն է, որը հլը մի կողմ թողնենք էս Գյումրի, ինքը ասելիք ունի հարությանը, ինքը 18 թվականին անձամբ այդ վենա մտնելու տարբերակով, այդ տենց իր անգլերեն տերմինն օգտագործել, endorsement-ն է հայտնել, որ այս իշխանություններին, այսինքն ինքը պատասխանատվությունը ստանձնել այս իշխանությունների համար, այդ իր հայտնի երկով այսքան ուրախ չէի տեսել հորս եւ մորս, դրա համար ինձ հիմա մարդիկ հարցնում, հիմա ո՞նց են ծնողներդ, ծնողդ ո՞նց է, թաթա ուրախա թե ուրախ չի, այս է հարցը, այսինքն մի կողմից էս մարդը ասելիք ունի, խղճի ծառայություն պետքա որ ունենար, հարության հետ խոսելու բան ուներ, օքեյ է ինքը այս վիճակի, թե օքեյ չի, եւ այս սա մի կողմ թողած ինքը գնացել է երկրորդ անգամ, դարձել է այս իշխանությունների քաղաքական գործիքը, այդ ո՞նց է եղավ, այդ որ ուրիշ մարդիկ կան, ուրիշ մարդկանց չեն դիմել, դիմել են իհարկե, մարդիկ են եղել, որ մերժել են, դա էլ գիտեմ, չեմ ուզում ավելի տալ, այդ էլ էս հետաքրքրվել եմ այսօրվա մեջ, այդ մարդը չի մերժել, ինքը օքեյ է լրիվ էս ամեն ինչի հետ, դրա համար ինքը ենթակա է հանրային պարսավանքի, սա է հարցը, այսինքն այն, որ հարցնում են, ասում են, բայց ինչի ուրիշներին չեք ասում, ասեցի ինչի ուրիշներին չենք ասում, որտեվ սա համերգ չի, սա PR ակցիա է, այ PR ակցիա լինելու պատճառով սա ենթակա է քննադատության, իսկ մյուսները, որոնք որ պարզապես համերգ են, որոնց չեն գնում մասնակցում բարձր հովանով տարբեր մարդիկ համ երկի չեն համերգ են տալիս, դրանց հիմա համերգ են տալի իրաց գործն է, աստված իրաց է, սա քաղաքական ակցիա է, եւ երկրորդը, վերջապես ուրախություն ա եկել, եւ այլն, ուրախություն ա եկել, ինչ ասեմ, եթե դեռ շատ ուրախություն ա եկել, բաժանուստը գնացեք ուրախացեք, եթե շատ եք ուզում ուրախանալ, գնացեք աստված հերու պահի, բայց ուրախացեք նաեւ ձեր այսպես լավ մարդը, որ կամ հանրությունը այս վիճակում է լինում, չպետք է դրսի աշխարհի համար առնվազն ցույց տա, որ ինքը այս ամեն ինչի հետ օքեյ է, 100 ուրախանալու տեղ կա, գնացեք ուրախացեք, ո՞վ է ձեզ ասում, գնացեք ուրախացեք, անձամբ ես օրինակ չեմ համարում, որ դա տես ինչ-որ գլուխ գովալու բան է, կամ առավել եւս հերոսությունը, պրոստը չեմ կարողանում, ինքս չեմ կարողանում այդ տենց հանրային հարսանիքներ, բաներ չեմ կարողանում, հիմա չգիտեմ, կարողա եւ գնամ նստեմ, չնայած տենց առիթ չի եղել, հարազատ մարդկանց
առիթներին տես մի ժամ նստեմ, երկու ժամ նստեմ, դուրս գամ, բայց եթե այդ ուրախանալու այդ բանը, ես ազնական եմ դա համարում, ամեն մեկը տարբեր կարող է լինի։ Գնացեք, ախպեր ջան, շատ եք ուզում, ուրախացեք։ Բայց սա քաղաքական ակցիա էր։ Եվ մի ներկայացրեք այս քաղաքական ակցիան որպես հայ ինչ համերգա եղել, մարդիկ ուրախացել են։ Ոչ, սա քաղաքական ակցիա էր։ Այն հայտնի պատկերավոր խոսքը կա, չէ՞։ Գայլերը ոչխարի մորթիով։ Այսա գայլեր ոչխարի մորթիով։ Ոչխարի մորթին համերգն էր, գայլն էլ են քաղաքական բունայությունն ասրա, ցույց տալու համար, որ մարդիկ ինձ ընդունում են Նիկոլ Փաշինյանի մանը, հենա տեսեք, ես ցես համերգին մասնակցել եմ, լրիվ օքեյ են մարդիկ, էլ այդքան նկարներ կային, որ տենց շուրջը մենակ երևացող մի 20-30 տիկնապաններ եւ այլն։ Քաղաքական, քաղաքական, բացառապես քաղաքական օրակարգեր։ Ուստի խնդիրը այնա, որ շատ լավ գիտակցելով Թաթա Սիմոնյան կոչվածը դրան մասնակցելա։ Եվ երկրորդ խնդիրն այնա, որ պետք չի մեղադրել մասնակիցներին, հատկապես գյումրեցիներին։ Հատկապես գյումրեցիներին, հարգելի ընդդիմադիր ընկերներ, պետք չի մեղադրել այս ամեն ինչի մեջ։ Մասնակիցների շատ փոքր մասնա գյումրեցի եղել։ Նպատակ են ունեցել լցրել եւ լցրել են նրա պարակը։ Այո, մի մասն էլ բարձրավոր Գյումրիից են։ Բայց գյումրեցիներին դնել հատուկ ինչ որ բանանել, դա շատ վատ է, խնդրում եմ դա չանել։ Այսքանն էի ուզում ասել, տեղ հասա արդեն, գնամ իմ ընկերոջ հետ հանդիպման։ Շնորհակալություն, հաջողություն։